Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Աստված աշխարհ գրգեց իր որդին, որ մարդը մծնավ, որբեսի մարդը Աստուծո որդեկիր դարձնե, որբեսի մարդը Աստուծո որդի դառնա։ Բողոս Արաքյալի բարերն են այս բարերը, ուղված իր հավատացյալներուն, քաղաքացիներուն, որբեսի քաղաքացիները իր հավատացյալները եւ բոլոր հավատացյալները իրենց կյանքով, իրենց վարքով, իրենց վերաբերմունքով, իրենց կեցվածքով դառնան ճշմարիտ Աստուծո որդիներ։ Այսօր դոնն է սուրբ ծննդյան, այսօր դոնն է սուրբ Աստվածահայտնության։ Մեր եկեղեցին ծնունդ և մգրդություն միաժամանակ կդոնե որպես Աստվածահայտնության դոն։ Աստված գահայտնվի մարդուն իր ծնունդով որդվույն միածնին և մգրդությամբ միածնին որդվույն։ Բեթղեհեմի մեջ, անշուք մսուրի մեջ Աստված գխոնարհի իր միածին որդվույն միջոցով աշխարհ գուքա մարդու մգողմե գծնի Սուրբ Հոգվույն միջոցով մարդու բես կդառնա գմարթեղանա միաժամանակ Աստված եւ մարդ գդարելաբես, բայց նաեւ գդառնա խոնարհության պատկամ ըսելու համար մեծությունը խոնարհության մեջ է։ Եթե Աստված կխոնարհի իր աստվածային բարձունքեն գուքա մարդուն հետ ըլլալու գմարթեղանա մարդուն ցերկ երգարելու օգնելու մարդը ազատագրելու իր անգյալ վիճակեն մարդուն մեջ վերագանքնելու իր աստվածային իսկական պատկերը, այն պատկերը, որ սկսած էր խաթարվել։ Անոր համար Աստված իր ամենաթանկը գուտա, ամենանվիրականը, իր որդին հանուն մեզի, հանուն ինձի, հանուն քեզի, հանուն բոլորիս, մեզի համար աշխարհ գուքա, որբեսի անշուք Բեթղեհեմյան մսուրեն սիրո պատկամը դա, որովհետև Աստուծո քերակույն սիրո արդահայտությունն էր Աստվածորդին էջքը աշխարհ։ Ծնունդը խոնար Բեթղեհեմի մսուրի մեջ, հացի դան մեջ Բեթղեհեմի, որբեսի մեր հոգևոր սովը հագեցնե, մեզ հավատքով ամրապնդե, մեզ սիրով դարձե, ես Աստվածային օրհնությամբ լեցնե եւ մեր քայլերը առաջնորդե թեպի լույս, թեպի հույս, թեպի կյանք, թեպի անմահություն, ժառանգորդ դարձնելու մեզ Աստուծո։ Այսօր երբ մեր հայացքը կդարձնենք Բեթղեհեմին, Բեթղեհեմին վրա երկնագամարին վրա կտեսնենք դարձյալ փայլուն աստղը, այն աստղը, որ առաջնորդեց
հովիվները առաջնորդեց մոքերը իրենց ամենաթանկը նվիրելու, իրենց ընծաները նվիրելու, խոնարելու և երկրբակելու մանգացյալ փրկչին առջև։ Այո սիրեիներ, այսօր տոնն է աստվածահայտնության։ Քիչ ետ նաև պիտի գադարենք մգրդության հիշադակի արարողությունը։ Այնտեղ, ինչպես քիչ առաջ ասի Աստված ծնունդով և մգրդությամբ հայտնվեցավ մարդուն, երկինքը երկրին, երկիրը երկնքին միացուց, մարդը Աստուծո վերադարձնելու ջիք թափեց, ուղղություն տվավ, ուղղորդեց մարդը փրկության, և աստվածային ցայնն է, որ լսվեցավ երկնքեն, անիգա է իմ սիրելի որդին, որ ես հավնեցա, իրեն մտի գրեք, իրեն լսեցեք, եթե իրեն չլսեք, ոչ սիրով գլեցվիք, ոչ խաղաղությամբ գաբրիք և ոչ ալ սիրով գվերապերվիք իրար նկատմամբ։ 2000 և ավելի տարիներ է ի վեր այս նույն պատգամը Փեթղեհեմյան մսուրեն գդրվի ողջ քրիստոնյա աշխարհին։ Այսօր ևս մեզ մե յուրաքանչյուրին նույն պատգամը գդրվի, նայիլ մեր հայացքը դարձնել առ Աստված, առ Փեթղեհեմ, սիրո պատգամ լսելու, խաղաղության ցայնը լսելու, խաղաղությունը հաստատելու, սերը տարածելու և մանավանդ իրար նկատմամբ հաշտ ըլլալու։ Դժբախտաբար այսպես չէ, Քրիստոս եկավ այս պատգամը տալու և դակավին մարդը այդ պատգամեն հեռու է, դակավին մարդը գխաթարե իր մեջ աստվածային պատկերը, աստվածային սերը իրեն որպես բարգև և աստվածաշնորհ դրված մարդուն, այդ սերը ադելության կվերածե, այդ սերը թշնամության կվերածե, դժբախտաբար և անոր համար այսօր աշխարհի մեջ մենք ագանադես կլանք, ագանչալուր կլանք, պատերազմներու, թշնամանքներու, ողագալությանց, ոճրագործությանց, ադելությանց, եղբայր եղբորթեմ նույնիսկ։ Դժբախտաբար այսօր Հայաստանի մեջ նաև նույնն է, փոխանակ սերը իշխելու, խաղաղությունը հաստատվելու, հաշտությունը մարդոց մեջ տարածվելու, թշնամանք, ադելությունը հետս հետ է գշատնա, մարդոց սրդերն ու հոգիները կփակվին, Փեթղեհեմյան մսուր դառնալու, Քրիստոս մանգացյալ փրկիչը ընդունելու, ընդհակառակը եկեղեցու թեմ հալածանք, հոգևորականի թեմ հալածանք, ադելություն, ինչի համար, ինչ շահելու համար, ով է շահողը, վնասողը ժողովուրդն է, վնասողը հայրենիքն է, վնասողը մեր ազգն է, վնասողը մեր եկեղեցին է, զգոն, իմաստություն, թող Աստված զգոնություն, արթնամտություն և իմաստություն շնորհե մեր բարձրաստիճան ղեկավարներուն, հոգևորական թե աշխարհական, որպեսզի ճշմարտության հետամուտելան, արդարության հետամուտելան, այլապես Քրիստոսի սերը գհերանա մեզ մե, Քրիստոսի սերը ընդմիշտ գհերանա մեզ մե, խաղաղությունը չի դիրեր և սերը համերաշխությունը չի դիրեր։ Անոր համար, երբ ամեն տարի մենք գհիշենք Փեթղեհեմը, գհիշենք և գտոնենք ծնունդը փրկչին, հզոր Աստուծո, խաղաղության իշխանին,
խորուրդ եւ մեծ սկանչելին, նոր արքային, որ եկավ ոչ թե սովորական փառք, իշխանություն եւ աթոռ հաստատելու, այլ եկավ մեր սրտերուն եւ հոգիներուն մեջ խաղաղությունը հաստատելու, համերաշխությունը հաստատելու, ուրախությունը հաստատելու, որ մարդը վեր բարձրանա, իր սխալները սրբակրե եւ դարձյալ Աստուծո մոդենա, Աստուծո որդի դառնալու։ Այո, Եսայի մարգարեի խոսքը արդեն գիրականանա, ահա գույսը որդիմը պիտի ծնի, պիտի հղանա եւ որդիմը պիտի ծնի, որուն անունը Էմանուել պիտի գոչվի, որ կնշանակե Աստված մեզի հետ, Աստված մեզի հետ է, բայց մենք Աստուծո հետ ենք, Աստված հերու չէ մեզ մե, երկինքներու հերու հերավոր դեղեր չպնդրենք Աստված, Աստված մեր մեջ է, եթե գիտենք զգալ իր ներկայությունը, Աստված մեր գողքին է, մեզի հետ է եւ ամեն վարյան, ամեն ժամ, ամեն ուրեք մեզի հետ է, մենք չհերանանք իր մե, մենք է որ մոդենանք իրեն, ինք նույն դեղն է, նույն սիրով գսիրե մեզ, նույն սիրով գվերապերի մեր նգատմամբ, մենք այդ սերը օրինակ դարձնենք, մեր կյանքի մեջ նույն սիրով իրարու վերապերվելու, իրարու հետ ապրելու, իրարու հետ հաշտ եւ համերաշտ ապրելու։ Հետևաբար թույլ տվեք ողջունեմ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր դեսուչը, հոգևոր հովիվը, հոգապարծության անդամները, դիկնած միության անդամները, երեսփոխանները, ազգային վարչության անդամները, որոնք այս եկեղեցվո գողքին են, այս եկեղեցվո պայծառության համար գաշխատին, այս եկեղեցին կդարձնեն հոգևոր հաց եւ սնունդ մեր ժողովրդի զավակներուն, հոգևոր գարիկներուն կոհացուն դալու։ Գողջունեմ նաև մեր քույր եկեղեցվո, կաթոլիկ եկեղեցվո հովիվը, գողջունեմ նաև մեր պետական, քաղաքական, բարձրաստիճան անձնավորությունները եւ նաև գողջունեմ ձեզ, սիրելի հավատացյալներ։ Իմ աղոթքս եւ մաղթանքս է, որ մանգացյալ փրկիչը այսօր եւս կա մտնե մեր սրտերու եւ հոգիներու մսուրներու մեջ, վերածնելով վերանորոգե մեզ, նոր մարդ դարձնե, վերանորոգե մեր հավատքը, վերանորոգե մեր կամքը, վերանորոգե մեր կյանքի ընթացքը, որբեսի մեր կյանքը խաղաղության մեջ ըլլա, աստվածային օրհնությամբ եւ աստվածային ներկայությամբ։ Այս առիթով նաև որդիապար կշնորհավորեմ մեր եկեղեցվո նվիրաբեդական աթոռներու քահագալները եւ հոգեվորականները, հատկապես նորին սուպոզություն դեր քարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը մաղթելով իրեն առողջ եւ երկար կյանք, նաև բոլոր քաղաքական փանդարգյալներուն թող Աստված մեր քերիները ազատագրե, մարդոց աչքերը փանա, հոգիները փանա եւ արդարությունը դիրե։ Որդիապար կշնորհավորեմ նորին սուրբ օզություն դեր Արամ առաջին ամենահայոց մեծի դան ընկիրիգյո գաթողիկոսը, թող Աստված իրեն եւս երկար եւ առողջ կյանք բարգեւե, իմաստությամբ առաջնորդելու եւ ղեկավարելու մեր ժողովրդի զավակները։ Ի վերջո գողջունեմ, կշնորհավորեմ մեր հոգևոր եղբայրները, մեր ժողովականները, ազգային վարչության անդամներ, երեսփոխաններ եւ մեկ խոսքով մեր եկեղեցներու գողքին գետրոններու մեջ գործող մեր միությունները, մեր գազմագերբությունները, որոնք նույն ոգիով եւ նպատակով կգործեն ու կգործենք միասնապար հանուն մեր ժողովրդի գոյության, հանուն մեր զավակներու առողջ դաստիարակության, հանուն մեր հայրենիքի հզորացման եւ հանուն մեր ժողովրդի հաղթական երթին, ցեզի մեզի մեծ ավետիս Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։
Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ամեն։